Կառավարության աջակցության մարզ կենտրոնի փողոցներում ասֆալտապատման մակերեսը կազմել է շուրջ 32,500, փոսային նորոգումների մակերեսը 10,000 քառակուսի մետր։ Մարզի ղեկավարն աշխատանքային շաբաթն սկսում է մարզ կենտրոնի ասֆալտապատվող կամ արդեն ասֆալտապատ տարածքներ այցով։ Հայաստանի Հանրապետության կառավարության պահոստային ֆոնդից մարզ կենտրոն Վանաձորի փողոցների բարեկարգման նպատակով մարզպետի միջնորդությամբ հատկացված միջոցների շրջանակներում իրականացվող աշխատանքների ընթացքը ավարտական փուլում է եւ 290 միլիոն դրամը ծառայեց իր նպատակին։ Ես գիտեք, Հայաստանի Հանրապետության նախագահի հանձնարարականով կառավարությունը Վանաձոր համայնքի ճանապարհների վերանորոգման համար հատկացրել է 290 միլիոն դրամ։ Իդեպ ասեմ, մրցույթների արդյունքում ընդհանուր ծավալային արժեքը կազմել է 197 միլիոն դրամ։ Սա նշանակում է, որ 290 միլիոն դրամից մենք մրցույթների հաշվին տնտեսել ենք 93 միլիոն դրամ և այդ գումարը հետ է ուղարկվել պետական բյուջե։ Սակայն ծրագրով նախատեսված բոլոր փողոցները տեղ են գտել բնականաբար ծրագրի մեջ և մենք այսօր ավարտական փուլում ենք գտնվում։ Աշխատանքներն ավարտված են մարզ կենտրոնի 14 փողոցում։ Լորվա էստակադա, որտեղ ասֆալտապատված մակերեսի արժեքը 17 միլիոն դրամ է, Թումանյան փողոցում 17.5 միլիոն դրամ, Վարդանանց, Զորավար, Անդրանիկի փողոցներում 23.2 միլիոն, Միասնիկյան 28.7 միլիոն դրամ, իսկ Նժդեհի փողոցում ծախսվել է 10.7 միլիոն դրամ, Զորյան փողոցում է 9.4 միլիոն, Հալաբյան, Նաղայան 21.9 միլիոն, Ուսանողական շինարարների փողոցներում 20.5 միլիոն, Դեմրճանում է 15.9 միլիոն դրամ, Տավրոսի 6-րդ փողոցը 2.2 միլիոնի ներդրում պահանջեց, Ներսիսյան փողոցում էլ 3.7 միլիոն դրամ ծախսվեց, իսկ ավարտական փուլում գտնվում են Երևանյան Խճուղին և Շիրակացի փողոցների ասֆալտապատումը։ Հիսում է մաքսիմում 5 օրից մի շաբաթից ամբողջական կավարտվի, մի երկու փողոցներում նշագծումներ կան, դեռ չեն ավարտվել, կարվեն, իմ կողմից եղան մի քանի դիտողություններ, առաջիկա 5 օրվա ընթացքում, 10 օրվա ընթացքում այդ թերությունները ևս կվերացվեն։ Շատ կարևոր է մեզ համար, որ մենք այս ճանապարհների պայմանագիրը կնքելու ժամանակ 1 տարվա պահպանման փոխարեն 3 տարվա պահպանման պայմանագիր են կնքել, սա եզակի դեպքերից է և ասեմ այսուհետ այդպես էլ լինելու է և մեզ համար շատ կարևոր է, որ ամբողջական ֆինանսավորումը շինարական կազմակերպություններին չենք փոխանցենք այն ժամանակ, երբ որ ամբողջական թերությունները և շինարական աշխատանքները ավարտված կլինեն։ Մարզի ղեկավարը ծանոթացավ կատարված աշխատանքներին ընդհանուր առմամբ, գոհ է Արթուրն Ալբանդյանը, բայց և որոշակի թերություններ նկատեց, որոնք էլ խստորեն հանձնարականի արժանացան։ Պետք է ասեմ, որ քաղաքապետարանն էլ այստեղ համատեղ աշխատանքներ ունեի անելու, որովհետև ասֆալտապատման աշխատանքներից հետո շատ կարևոր է, որպեսզի այդ փողոցում լինի նորմալ ջրահեռացում, որովհետև եթե որևէ մի որակյալ ճանապարհի վրա ջրահեռացումը մասնագիտական առումով ճիշտ չի կազմակերպված, ապա այդ փողոցը երբեք երկար կյանք չի ունենում։ Դրա համար, քանի որ մենք շուրջ 200 միլիոն դրամի ներդրումային ծրագիր ենք իրականացրել, մենք պարտավոր ենք ուղղակի նաև այդ ներդրումային ծրագիրը ճիշտ պահել քաղաքապետանի ճիշտ աշխատանքի միջոցով։ Պատասխանատուների վստահեցմամբ ծրագիրն ամբողջապես կավարտվի օրեր անց։ Անահիտ Կարապետյան, Արեն Ավագյան, Մոլորակ։